Ունենք մի հոգի վնասվածքով ֆուտբոլիստ, Անդրանիկ Երվանդյանը, 99% մեր հիմնական, որ եղել այդ նույն ֆուտբոլիստներն են։ Ունենք մի հոգի նոր հարված ֆուտբոլիստ, Նարեկ Հովհաննիսյան։ Մեր նպատակը եղել է, որպեսզի մենք Եվրոպայի որակավորման փուլում ձեռք բերենք հաջորդ փուլի ուղեգիր։ Այո, մենք հասկանում ենք այդ դժվարությունը, մենք գիտակցում ենք բարդությունները, բայց մենք դրել ենք այդ նպատակը և պետք է գնանք մեր նպատակի հետևից։ Ընդհանուր թիմի ֆուտբոլիստների բոլորի մարզավիճակն շատ լավ է, պատրաստված են բոլորը։ Առաջիկա խաղերում բոլորիս տրամադրվածությունը մեկն է, որ երթանք կկարենք։ Ավելի լավ է վիճակը արդեն հիմա ընդհանուր թիմի համ փորձի, համ մոտիվացիայի առումով ու հաստատ կարող ենք էլի խաղանք եվրոպական, ոչ միայն կարող ենք խաղանք, այլ կարող ենք հաղթենք։ Մեր թիմում ամենաուժեղ կողմը էդի գնդակ խաղալն է։ Համ գնդակ պահելը, համ գնդակով խաղալը։ Էնդե ամենաբարդ մրցակիցը էդի Ֆինլանդիան է։ Դե իրանք ֆիզիկական շատ լավ պատրաստ են։ Մենք պիտի ավելի շատ գնդակով խաղանք, որովհետև իրան արագությունները ավելի բարձր է։